Ahora os voy a decir el curio Juanel. Es el que pasa son en mi arci. Aut con el cedo y arque. Aut en contra que los negocios no solo tienen ser en él. A mí no caro que más vas, me echó a calen que sanéis. Me para por un metal, me cosur por varias ondas. Y el que un cumbe no cuo me irá. Մենք խոնարհում ենք քո առաջ, որպես միակ ու ճշմարիտ Աստված, քեզանից յոգ Աստված չկա ամենակարող իմ Տեր, ուստի խնդրում ենք, որ դու ամեն վարդյան մեզ հետ լինես և մեզ չթողնես իմ հայր, մենք էլ քեզ իմ հայր, ամեն րոպե սիրում ենք, ամեն վարդյան սիրում ենք քեզ ու պաշտում ենք իմ հայր, մեր հետ թող լինե քո հոգին հավիտյանս հավիտյանից, ամեն, ամեն. Կարծում եմ հարցը, սիրելի քույրս եւ եղբայրս։ Տեսեք, այսպիսի մի հարց է գրել ինձ մի հոգի։ Արկածի եղբայր, խնդրում եմ բացատրեցեք, ում որ կապես երկրի վրա, երկնքում կապված լինի։ Այս չեմ հասկանում, եղբայր, ում է կապելու։ Տեսեք, հարցը կոնկրետ, ում որ կապես երկրի վրա, երկնքում կապված լինի։ Նախ սիրելի հարց տվող ասեմ, որ ոչ թե ում որ կապես, այլ ինչ որ կապես, որովհետև ում և ինչ տարբեր են սրանք, ում մարդուն նկատի ունի գոյական սենց ասած բանով, իսկ ինչ դա նու ինչ որ մի բանի, ոչ թե կոնկրետ մարդու, տեսեք, ես կարդամ լավ, կարդամ Աստվածաշնչով, սա գրված է Մատթեոս 16:19-ում, և ես կտամ քեզ երկնքի արքայության բանալիները, Հիսուս Քրիստոսը Պետրոսին ասում սիրելիներ, և այն որ կապես, տեսեք այն, ոչ թե ինչ, դուք գրել եք, թե ինչ որ կապես, չէ, ում որ կապես, ոչ թե ում որ կապես, այլ այն ինչ որ կապես, այսինքն նկատի չունի մարդուն, եթե մարդուն նկատի ունենար, կասեր ում որ կապես, բայց ստեղ ասում է այն որ կապես, այն որ կապես երկրի վրա, կապված կլինի երկնքումը, և այն որ երկրի վրա արձակես, արձակված կլինի երկնքումը, սա սիրելիներ, Հիսուս Քրիստոսն ասեց Պետրոսին, այն ժամանակ երբ որ հարցրեց ով եմ ես, իմ մասին ինչ են ասում, ամենքը մի բան ասացին, իսկ Պետրոսն ասեց դու Աստու որդին ես, և ստեղ Հիսուսն ասեց Պետրոս քո վրա եմ կառուցելու իմ եկեղեցին, ու ինչ որ այն որ կապես երկրի վրա, կապված կլինի երկնքում. Սիրելի հարցվող, այսօր կան ինչ-որ եկեղեցիներ, որ մարդկանց են կապում, այսինքն ում են հասկանում, ում որ կապես, նրանք էլ ասում են, տես գրված է, ում որ կապես, մենք էլ կապում ենք, մեղ կորզողին կամ չգիտես ում որ ուզեն, չգիտեմ, բայց Աստվածաշունչն ասում է այն որ կապես, այսինքն եթե ես այսօր օրինակի համար մի հատ մեղք եմ գործում, ասենք թե բամպասում եմ մեկից, բամպասանքը մեղ կա, գիտեմ, որ չարախոսությունը մեղ կա, մեկի մասին, մեկի սխալը, մեկի չար արարքը, երբ որ ես ճիշտ ձևով փոխանցեմ մի ուրիշի, դա չարախոսություն, այսինք է չար արարքը, խոսում եմ ուրիշի մոտ, չարը խոսում եմ, հակառակը սերից ասկում ամեն հանցան, եղբոր չարությունը ես չպետք է խոսամ ուրիշ տեղ, չարախոսություն դա նշանակը, ոմանք ասում են, ինչ կա ես տենց եմ ասում, ոնց էլերա տենց եմ ասում, բայց չար բանն ես դու փոխը, չար բանն ես խոսում եղբորը, չար բանը պետք է ծասկվի սիրել է, ուրիշ բան, որ եղբորը անունը չտաս, օրինակի համար ասենք, օրինակներ ասես, Աստվածաշնչի մեջ էլ շատ տեղեր գրված, սա ուրիշ հարց է, բայց որ դու եղբոր առաջ չարությունը խոսում ես ուրիշ տեղ, դա չարախոսությունը նշանակը, որ ասում հաճելի չի սիրելներ, տեսեք, ես ուզում եմ չարախոսել մեկից, մեկ է մի չար վատ բան արե իմ հանդեպ, ինձի վիրավորելա, ես ուզում եմ մի ուրիշ եղբորը պատմեմ այդ մասին, բայց քանի որ ես ամեն մեղք կապել եմ իմ մեջ, ամեն չարություն ես չեմ սիրը, կապել եմ իմ մեջ այդ մեղքը, դրա համար հենց ուզում եմ եղբոր մոտ խոսեմ, չարախոսեմ այդ եղբոր մասին, այսինքն այդ եղբոր առած չարությունը պատմեմ ես եղբորս, չի ստացվում իմ մոտ, չեմ կարը, խշմտանքս տանջում է ինձ, սիրտս արագ աշխատում, ոնց որ Աստված ասի մեղք ես գործում, կանգնի, մի արա,
Ու ես չեմ, էլ չեմ անեմ։ Ուզում եմ ասեմ, բայց չեմ կարեմ ասեմ։ Ստե կատարում է խոսքը, որ Առաքյալն ասում է, հոգուս ծնվածը, որ ուզենա էլ մեղ գործի, չի կարա մեղ գործի, Հովհանես Առաքյալն ասում։ Եթե դու հոգուց ես ծնվել, արդեն հոգին չի թողում, որ դու մեղ գործես, չի թողում, որ բամպասես, այսինքն չարախոսես այդ եղբոր մասի։ Որովհետև աստվածային սերմը քո մեջ է, թույլ չի տալի, որ դու չարախոսես։ Տեսեք, ես կարդամ, Անգե Մարգարեության երկրորդ գլուխ 5-րդ խոսքը ամենքի շինության համար։ Այն խոսքի համար, որ ես կապել եմ ձեզ հետ, ստեղ Աստված խոսում է Իսրայելի ժողովրդի հետ, Աստված խոսում է Իսրայելի ժողովրդի հետ, ու կոնկրետ Զորաբաբել է շեշտում ստեղ, Զորաբաբելին, ով Զորաբաբել։ Ասում է, այն խոսքի համեմատ, որ ես կապել եմ ձեզ հետ, դուք Եգիպտոսից դուրս գալիս, իմ հոգին կենում է ձեր միջումը, մի վախեցեք։ Այն ժամանակ Եգիպտոսից դուրս գալուց, ով Զորաբաբել, այն խոսքի համեմատ, որ խոսքս կապել եմ ձեր հետ, այսինքն խոստացել եմ, խոսքս կապել եմ ձեր հետ, կապել հասկացողություն, հասկանում եք, որ մի բան կապում ես, կապեմ իմ ձեռքից, ինձնից չի անջատվի ինքը, իմ հետ կլինի միշտ։ Խոսքը եթե կապել ես, խոսք ես ասել, խոսք ես տվել, այդ խոսքը պետք է կատարվի, ասենց ասած։ Դրա համար Աստված ասում է, այն խոսքը, որ կապել եմ ձեր հետ, ձեր Եգիպտոսից դուրս գալուց հետո, ես միշտ ձեր հետ եմ, չվախենակ, չվախենակ, իմ հոգին կենում է ձեր միջումը, մի վախեցեք։ Ինչի համար չվախենակ այսօր, որտեղ Աստված մեր հետ խոսքը կապել, խոստում է տվել մեզի։ Իսկ լավ, Զորաբաբելն ով, Զորաբաբել նշանակում է Բաբելոնում մեծացած։ Մենք ամենքս էլ, սիրելի քույրիս և եղբայրս, Բաբելոնում մեծացածներ ենք։ Մենք Բաբելոնի մեջ ենք մեծանում հիմա։ Այսինքն Բաբելոնը նշանակում է խառնաշփոթություն, խառնակում։ Երբ որ ստեղ խառնաշփոթությունը, խառնակումը, մեկն ասում է մի ուրիշ բան, մեկը մի ուրիշ վարդապետություն, մեկը ասում է, թե Աստված ինչ կապ ունի, պետք է ապրես, թե չէ, գողացի, էդի գողություն չի, այ մարդ, օրինակի համար, դու բաբելոնյան վիճակի, խառնաշփոթ վիճակի մեջ ես ընկնում, դու չգիտես ինչ անես, դու չգիտես որ ոնց վարվես, դրա համար ասում է Բաբելոնի մեջ մեծացող քեզ եմ ասում, ես քո հետ խոսք եմ կապել ու քո իմ հոգին քո հետ է, դու չվախենաս, ես միշտ քո հետ կլնեմ, իմ հոգին քո հետ է, այսինքն արդարության, ճշմարտության, այս սուրբ հոգին, սուրբ խոսքը, սուրբ սերմը, նոր մի քիչ առաջ որ ասի, մեր մեջ է, որ ուզենանք էլ մեղ գործենք, չենք կարա մեղ գործենք։ Դրա համար Աստված ասում է, որ մի վախեցեք, մի վախեցեք, ես ձեզ հետ եմ։ Տեսեք, ելից գլուխ 29-րդ գլուխ 45-46-րդ խոսքերն եմ կարդում։ Եվ Իսրայելի որդիների մեջ կբնակվեմ։ Սա հենց առաջ ասում է, եթե դու այսպես վարվես, կարդացեք 38-րդ խոսքից իրեններ, շատ հետաքրքիր է, որ Աստված ոնց է հանդիպում մարդու հետ։ Եթե դու անես այն, ինչ որ Աստված ասում է, այն ժամանակ ես կհանդիպեմ քեզ, Աստված ասում։ Եվ Իսրայելի որդիների մեջ կբնակվեմ, և նրանց Աստվածը կլինեմ, և կգիտենան, թե ես եմ նրանց Եհովա Աստվածը, որ Եգիպտոսի երկրիցը հանեցի նրանց, և նրանց մեջ կբնակվեմ, և ես նրանց Եհովա Աստվածը, և Եհովա Աստվածը մեր մեջ կբնակվի։ Տեսեք, երբ որ Եհովա Աստվածը իմ մեջ է բնակվում, արդեն սիրելի քույրիս և եղբայրս, ուզենամ էլ մեղ գործեմ, չեմ կարա, եթե ես մեղքին կապել եմ, եթե Եհովա Աստվածը իմ մեջ է բնակվում, իմ մեղքը կապված է արդեն ուզենամ էլ մեղ գործեմ, չեմ կարա մեղ գործեմ։ Հիշեք, լավ, կապվածի վրայով գործկարաքելոցի մեջը Շիղանու Պետրոսի, երբ որ բերդում էին, աղոտք էին անում կես գիշերին, այսպես է գրված Աստվածաշնչի մեջ, կես գիշերին աղոտք էին անում ջերմեռանդ, Պողոսն ու Շիղան,
Եվ կես գիշեր հասկացողությունը այն փորձության թեժ պահն է իրեն էլ։ Փորձության թեժ պահը կես գիշերն է Աստվածաշնչի։ Այսինքն այն փորձության թեժ պահին աղոտք էին անում ասում։ Ով կար այսօր փորձության թեժ պահին աղոտք անի։ Ով է հիշում աղոտքը, ով է հիշում, որ հավատացյալ է։ Երբեմն մեր մտքից լրիվ դուրս է գալի ամեն ինչ, այն փորձության պահին սենց վարվում ենք ոնց որ աշխարհի մարդը։ Բայց եթե նորից եմ կրկնում, սերմը մեր մեջ է, եթե մենք կապել ենք երկրի վրա ամեն տեսակի մեղք, այն ժամանակ փորձության թեժ պահին մենք աղոտք ենք անում։ Փորձության թեժ պահին, կես գիշերին այսինքն, երբ որ մենք աղոտք ենք անում, այն ժամանակ մեր կապանքներն արձակվում են, ոնց որ Պողոսի հիշիղայի կապանքներն արձակվեցին։ Մեջ շարժել ու կապանքներն արձակվեց, այսինքն մեր իմաստությունը սկսում է տիրոջ վրայով, տիրոջ խոսքի վրայով մտածել, խորել ու ամուր բռնել տիրոջ հոգին, դրա համար քանդվում է մեր կապանքներն արդեն։ Սիրելի հարց տվող, ոչ թե մարդու մասին ասել, որ մարդը մարդուն կապի, ում որ կապի, ում սիրում է արձակի, ում չի սիրեմ, ում հետ չունի կապի, սես չի, ասու խոսքը ըտես չի, բռնատիրական, ես աշխարհի օրենքների պես չի, որ ես պաշտոնավոր եմ, ես դատավոր եմ, թե կուզ անմեղին էլ կարամ դատեմ, մեղավորին կարամ արդարացնեմ, իմ ձեռն ա սաղ իշխանությունը, այսպես մտածում են աշխարհի դատավորները, աշխարհի իշխանավորները, բայց ասում ոտ սես չի սիրելին էլ, Աստված արդար ա, շատ արդար ա, Աստված ասում է, ինչ որ կապես, եթե դու կապել ես մեղքին քո մեջ, եթե դու իրոք սրտով չես սիրում այդ մեղքը, ուզենասել չես կարա գործես, ինչի համար, որտեղ կապված ես, տեսեք, եթե մեկը բերդում ա, եթե մեկի ձեռքերը, ոտքերը կապված ա, ինքը ինչ կարա անի, որ ուզենա դուրս գա արևի տակ մի քիչ ման գա, չի կարա, կապված ա, սիրտը ինչ ցանկանա չի կարա, ուզենա լինի եթե մի հատ կինո ընկերներին հանդիպի, չի կարա, կապված ա ինքը, նույնը հոգևոր մեր մեջ, սիրելիներ, եթե ես կապել եմ չարությունը, չեմ կարա այդ չարությունը գործեմ, ուզենա եմ էլ գործեմ, չեմ կարա, չի ստացի, որտեղ կապած ա, կապել եմ ես դրան, եւ տիրոջ հոգին չի թողում, որ ես գործեմ այդ մեղքը, որտեղ ես չեմ համաձայնվի այդ մեղքի հետ, ես ատել եմ այդ մեղքը, ես կապել եմ այդ մեղքի մեջ, ոչ թե ինչ-որ մարդուն, նորից եմ կրկնում, այլ ինչ-որ մեղք, կա պահ, որ օրինակի համար չարախոսությունը, նորից այդ բամպասանքը օրինակ ասեմ, չեմ կապել ես բամպասանքը, չարախոսությունը չեմ կապել իմ մեջ, սիրում եմ այդ չարախոսությունը, ու գալիս է պահը, մտածում եմ, այ մարդ, չարա այս մարդու մասին ասեմ, թե չասեմ, չէ, այն ինչ ասեմ, Աստված թույլ չի տալի, բամփասանք է դի մեղքը, տեղը չէլի չեմ ուզում ասեմ, բայց հետ թեթև առիթ առնում այդ մարդու մասին, սկսում եմ պատմելը, սկսում եմ չարախոսել այդ մարդուց, ինչի համար, որովհետև չեմ կապել դա իմ մեջ, ես սիրում եմ այդ հատկությունը, տեղ եմ տալի այդ հատկությանը, դրա համար ասեց, ինչ որ կապես, ես կապել եմ այսօր երկրի վրա ամեն տեսակ մեղքը, ամեն տեսակ չարությունը, ամեն տեսակ չարությունն ու մեղքը կապել եմ ես, դրա համար երբ որ երբեմն մի պահը գալիս սխալվում եմ, ծիծաղում եմ, ծիծաղս գալիս ասում եմ, իսկ սրտիս բանը խիս են ծարի, հասկանում եք, որտեղ էտի ես չէի, պետք է Աստված իմ միջոցով էտի խոսած, որ իրա գործը դեմի ուրիշ գործ կատարվեր, բայց ես կապել էի դրան, չէի ուզում, հասկանում եք, սիրելիներ, դա մեղք չի համարվում, որտեղ ես կապել էի, ես չեմ սիրում, ես զզվել եմ, հոգնը բեռնավորվել եմ այդ մեղքից արդեն։ Սիրելի հարց տվող, ահա քո հարցի պատասխանը, որ ոչ թե մարդկանց, ում որ կապես, կան մարդիկ, որ կապում են մարդկանց, նորից եմ ասել, դրանք մարմնավոր երևույթներ ա, չեմ ուզում դատեմ իրանց, բայց այդքան են հասկանում, հələ դեռ մարմնավոր են, հələ դեռ հին ուխտի մեջ են իրանք, հələ դեռ օրենքի իշխանության տակ են, գրի իշխանության տակ են, կգա մի ժամանակ, Աստված բաց կանի իրանց մտքերներ, իրանք էլ կարթանան, կմտնեն հոգու մեջ, ու իրանք էլ կհասկանան, բայց դուք, քանի որ ես հարցը տվել եք, ուրեմն հոգու մեջ եք, ուրեմն ձեզ հետաքրքրում ասա, դրա համար իմացեք ու հասկացեք, որ ամեն մեղք կապեք, ոչ թե բերանով, Տեր Աստված, ես չեմ ուզում բամփասանքը, կապում եմ բամփասանքը, բայց սրդիդ մեջ սիրում ես բամփասանքը, մանես գալի մեկի մասին, որ խոսաս, տեն մեզ մի քանի հոգին դե բամփասում են, հետ մեզ հետները սկսում ես բամփասել, դա կապել չի, դա լոկ խոսքա շուրթով, որ դու ասում ես, դու սրտով,
սրտով, աստվածաշունչ ինչքան շատ կարդաս, ինչքան շատ աղոտ կանես, ինքան սիրտդ կետա արդարությանն ու բարությանը, հենց այդ ժամանակ դու կապում ես արդեն մեղքերին, այդ ժամանակ կապում ես մեղքերին, այսքանը ամենքի շինության համար, եղեք օրտված, մի վախեցեք մարդու կապելուց, նորից եմ կրկնում, դուք վախեցեք ձեզանից, որ մի մեղքի հանգարց բաց չթողեք, կապեք, ես իմ մեջ օրինակ արձակել եմ արդարությունը, բարիությունը, սերը, ամեն հոգու պտուղները արձակել եմ իմ մեջ, երկնքում արձակված են դրանք, ես որ պահակալի հետքում տեր մեմ աղկատը դեղ նստացա չէ մի հոգի հացամուրը, նա իմ է վերջի կոպեկ նա իմ մոտի, ախր տունը պետք այդամ, ես պետք է հաստանեմ իմ տունը, բայց չեմ կարեմ, արձակել եմ արդարությանը, տանում իմ էդ վերջի կոպեկը տասեմ, որ ինք հաց արնուտի, ինչի համար, որտեղ ես արձակել եմ արդարությանը, արդեն ես չէ, իմ մարմին ինձ ինչի ղեկավարը, այլ հոգիս է ինձ ղեկավարը. Եղեք օրհնված, աղոթեք, միշտ աղոթ կարեք սիրելն էդ, ես էլ ձեր հետ միասին աղոթ եմ անում, որ մեր բոլորի մտքերն էլ բացվի, շատ կարևոր է, որ մտնենք հոգու մեջ, այն ժամանակ մենք կլնենք հոգևորներ, այն ժամանակ մենք հարաբերություն, շփում կունենանք Աստծո հետ, այն ժամանակ մենք կլնենք Աստծո որդիներ, համարձակ կհայտարարենք, որ մենք Աստծո որդիներ ենք, այսքան ամենքի շինության համար, ամեն։